Ինչպես իջեցնել ստրեսի մակարդակը։ Առաջին հերթին ճիշտ քնել։ Նշանակում է քնել ճիշտ ժամին, հանգստացնել ուղեղը, ձեր կողքից հեռացնել բոլոր ապարատները, հեռախոս, պլանշետ, նոթբուքներ։ Անպայման փորձեք կատարել մի քանի ստոցանյական շնչառություն նյարդային համակարգը հանգստացնելու համար։ Քիչ կերեք հատկապես քաղցր երեկոյան ժամերին, այդ դեպքում դուք հանգիստ կքնեք եւ ստրեսի մակարդակը ավելի կիջնի, որովհետեւ կորտիզոլը ագրեսիվացնում է շաքարի քանակը, այդ պատճառով բերում է թաքնված շաքարային դիաբետների առաջացման։ Սովորենք ճիշտ կատարել հանգստացնող շնչառական վարժություն սպազմը եւ ստրեսը հանելու համար։ Այ եթե լարված եք, պարտադիր փորձում եք արտաշնչել, որ քարացած վիճակը հանենք ուսակոտուց, ֆորվայնը հետ տանելով, ստոցանին սեղմելով ներս։ Այժմ շնչեք քթով։ Ու զգացեք ինչպես է թոքը անգամ ուղում կեցվածքը, բացում դեպի գլխուղեղ արյան հոսքը, նորից արտաշունչ, ֆորվայնով։ Չեք շնչում, պահում եք 5 վայրկյան, 1, 2, 3, 4, 5 եւ քթով խորշունչ ու քթով։ Մի քանի անգամ դանդաղեցրած խորշունչ, 5 հաշիվ եւ 10 հաշիվ քթով դանդաղ արտաշնչեր։ Կատարեք այս շնչառությունները եւ դուք կտեսնեք ինչպես է անցնում լարվածությունը հանգստանում ուսագոտին եւ դեպի գլխուղեղ թթվածնի մակարդակը գալիս նորմալ։